9 տարիների ընթացքում շուրջ 150 երաժիշտներ են տարբեր երկրներից, աշխարհի տարբեր ծայրամասերից։ Քանի որ այս տարի Տիգրան Մանսուրյանի 75-ամյակն է, իհարկե ազգային ֆիլհարմոնիկը մշտապես անդրադարձ է կատարում Մանսուրյանի ստեղծագործություններին, սակայն փառատոնի վերջին երկու համերգներում հնչում է Տիգրան Մանսուրյանի երաժշտությունը։ Անցած համերգին մենք ունեցանք ջութակի կոնցերտ Անուշ Նիկողոսյանի մասնակցությամբ, և այսօր պարտիտան կհնչի մայստրո Էդուարդ Թոփչյանը, մշտապես անդրադարձ է կատարում Տիգրան Մանսուրյանի երաժշտությանը, և այսօր մեր մեծերից Տիգրան Մանսուրյանը առանձնահատուկ տեղ է գրավում, որովհետև մեր մեծերից կարծես թե Տիգրան Մանսուրյանն է մնացել։ Աննախնդաց երևույթ է մեր երաժշտական կյանքում այս փառատոնը, թեև այս աշունը անշուշտ կարելի ասել գերհակեցած էր երաժշտական իրադարձություններով, փառատոներով, այլևայլ համերգներով իսկապես, բայց այս փառատոնը սիմֆոնիկ նվագախմբի անշուշտ երաժշտական կյանքի առաջատարն է, և ես շատ ուրախ եմ, որ այս փառատոնը ավարտվում է ինձ նվիրված համերգով։ Այս հապարատոնին իմ մի քանի գործերը հնչեցին, այդ թվում ջութակի առաջի կոնցերտը, որ նվագեց Անուշ Նիկողոսյանը Քրիստոֆ Փոփյանի հետ, նաև եկավ երկրորդ կոնցերտը, որ հատուկ գրել եմ Լևոն Չիլինգերյանի համար, նա Լոնդոնից հրավիրված էր, նվագեց իմ այս կոնցերտը։ Այսպիսով բավական ներկայություն եղա այս համերգների ընթացքում։